Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, եթերում անդրադարձ հաղորդաշարի երթական թողարկումն է, մեր հյուրն է բնիկ գյումրեցի, վաստակավոր մանկավար, դոկտոր պրոֆեսոր Միխայել Մանուկյանը։ Բարև ձեզ, պարոն Մանուկյան, շատ հաճելի է, որ դուք այսօր գտնվում եք ձեր հարազատ քաղաքում և հյուր ընկալել եք մեզ։ Պարոն Մանուկյան, դուք բնիկ գյումրեցի եք, ծնվել եք Բանվորի ընտանիքում, հետաքրքիր է իմանալ ձեր հայրական օջախի պատմությունը, խնդրում եմ ներկայացնեք։ Շնորհակալ եմ հրավիրի համար, հրաշալի եմ զգում իմ բնակավայրում, իմ ծննդավայրում, իմ հարազատ Գյումրի քաղաքում։ Ես ծնվել եմ իրոք Բանվորի ընտանիքում, ծնողներս իրենց հայրական օջախներով բնիկ գյումրեցիներ են։ Մի հետաքրքիր սովորություն է տարածված, երբ մեկին հարցնում են ծննդավայրի մասին, լենինական թե Գյումրի, եթե գյումրեցի է պետք է շեշտի, թե այդ քաղաքում ծնված ինչ ազգության է պատկանում, խոսքը մարդկային ազգության մասին չէ, օրինակ ասենք ես պատկանում եմ գյումրեցի Գյուման Կարոյենց ազգին, մայրական կողմից ձուկ մնացական հենց ազգին, սա է այդպսին, բայց ծնողների հետ կապված, մինչև այսօր այն մանկավարժական սխալ մոտեցումը կա, թե մեկը պետք է ծնողը ունենա բարձր կոչում, ունենա դիրք, ինչի մնաց գուցե և հարստություն, որպեսզի նրա դաստիարակության հարցերը կարողանան ճիշտ լուծվել, այդպիսին չի։ Մանկավարության մեջ, դաստիարակության մեջ, մենք ունենք մի շատ հետաքրքիր սկզբունք, հատկապես ընտանեկան դաստիարակության, ասում է մարդ ու ծնողը պետք է ունենա դրական անձնական օրինակ, պետք է ունենա բարձր և օբյեկտիվ հեղինակություն։ Ես իմ ծնողների մոտ, այդ բանվոր մարդկանց մոտ այդ հեղինակություններից եմ օգտվել և կարողացել եմ իմ կյանքում արդարացնել նրանց հույսերը։ Պարոն Մանուկյան, դուք դպրոցը ավարտելուց հետո ընդունվեցիք Լենինականի մանկավարժական ինստիտուտի որ ֆակուլտետը? Պատմաբանասիրական։ Հետո ընդունվել եմ այդ ինստիտուտի, Նալբանդյանն կրող այդ հրաշալի չտեսնված կրտօջախի, և այնտեղ հրաշալի աննման նվիրված հայասեր լուրջ գիտական վաստակ ունեցող դասախոսների ղեկավարությամբ ստացել եմ մանկավարժի որակավորում և ժամանակավորապես չեմ աշխատել այդ պաշտոնին, բայց հետագայում ճակատագիրը ինձ մղեց նաև դեպի մանկավարժություն։ Դուք ձեր ուսանողական տարիներին շատ ակտիվ եք եղել, հասարակական գործունեություն եք միշտ ծավալել, ավելին ասեմ ստազնել և պատվով կատարել եք այդ ամեն ինչը, որը հետագայում շատ դրական ազդեցություն և նշանակություն ունեցավ ձեր ասես կարիերայի համար, ինչ կասեիք այս ուղղությամբ? Հենց այդ ակտիվությունը իսկապես թելադրված էր երկրի հասարակական քաղաքական մատերիալիստական, կոմունիստական այն ժամանակվա տարածում գտած գաղափարախոսության։ Առաջի կուրսում եղել եմ կոմերտնյության կուրսային բյուրոյի կարտողար, ապա ֆակուլտետի, ապա ավակ կոմերտական ընկերների ոգևորությամբ Դոնար Հարությունյան, Վլադիմիր Խաչատրյան, մեր հանրապետությանն ու քաղաքին հայտնի մտավորական կոմերտական ղեկավար աշխատողներ, դարձել եմ ինստիտուտի կոմերտական կազմակերպության քարտուղարը։ Այնտեղից էլ առաջադրվել եմ արդեն արդադրության մեջ կոմերտական ղեկավար աշխատող, եղել եմ Լուկաշինի անվան համար երկու մանվածքային ֆաբրիկայի կոմերտական բյուրոյի քարտուղարը, այնտեղից էլ նորից քաղաքի ղեկավարության ջանքերով և վստահությամբ առաջադրվել եմ նախ կոմերտության քաղաքային կոմիտեի երկրորդ, ապա և առաջի քարտուղար, և դարձել քաղաքի այն ժամանակվա երիտասարդության ղեկավարը։ Կարելի իմանալ ձեր ձևավորման հարցում
որպես ղեկավար աշխատողի, ով է դեր խաղացել։ Ասեմ, քաղաքի նախկին ղեկավարությունը ես նկատի ունեմ Անդրեյ Իսայից Սավոյանին, գիտությունների թեկնածու, նկատի ունեմ Ագադիր Նիկոս Գևոր Կարիբջանյանին, նկատի ունեմ կուսակցական բազմավաստակ աշխատող Դոնար Ասկանազով Նահարությունյանին, նրանք ոգևորվում էին այն երիտասարդ կադրերով, որոնք ներքևում երևում էին եւ ամեն ինչ անում էին, որպեսզի նրանց բերեն դնեն իրենց սոցիալական դերի մեջ։ Իմ թված մարդկանցից բացի, իմ նկատմամբ արդագարկ ու ջերմ ուշադրություններ տածում նաև Կուսակցության Խաղաղակային Կոմիտեի կազմ հրամանատար բաժնի վարիչը Միտյա Նալբանդյանը, Միտուշ Կարպիչ էինք ասում, եւ նա ամեն ինչ անում էր, որպեսզի ես աշխատանքում մեծ հաջողություններ ասնեի։ Եվ բնականաբար Կոմիտեի Խաղաղակային Կոմիտեի առաջ քարտուղարի պաշտոնում իսկապես արդեն միութենական նաև ճանաչման առաջին քայլերն էր կատարվում, որից ես բնականաբար կարծում եմ, որ արդեն ճանապարհի հաղթանակար, ճանապարհի կեսին եմ։ Իմի ջալյուց ասեմ, ինձ կոմերդական տոմ սազնել եք դուք։ Եվ ինձ համար դուք միշտ եղել եք իդեալ։ Եվ աշխատանքի բերումով ես բախտ ունեցա ձեզ հետ երկար ժամանակ շփվել, հիշում եմ, հիշում եմ, սովորել, չեմ զլացել ձեզանից սովորելիս։ Եվ արդյունքում ես համոզվեցի, որ գիտակ մարդուց ընտորինակելը կյանքում երբեք վատ ուղով չի տանի։ Եվ մենք դե ժամանակ դպրոցական ենք, երբ դուք տեղափոխվեցիք մանկավարժական աշխատանքի։ Ես հիշում եմ Նորակառույց թիվ 29 մարտոցի անվան դպրոցի բացման կարմիր ժաբավենը կդրողը եղել է առաջի տնորեն Միշա Մանուկյանը։ Այ ես կընտրած կլնեմ այդ շատ-շատ լավ տարիների մասին մի քիչ հիշեք։ Ես դրա մասին բավական հետաքրքիրացեմ, դարունակացեմ ձևով եմ ներկայացնելու։ Ուրեմն այդ ժամանակ տարածված էր խորհրդային միությունում կոմերդական ղեկավար աշխատանքի տարիք։ Հետագայում մինչև իհարկե խորհրդային կարգերի փլուզումը այդ վերացավ։ Իսկ այդ շրջանում մինչև 28 տարիք ունեցողը պետք է լիներ կոմերդական ղեկավար աշխատանքում։ Դրանից ավելին արդեն համարում էին ծերունիներ կոմերդական տարիքի, այսինքն գտնում էին, որ ոգևորությունը չպետք է մարի անգամ ղեկավար աշխատողի։ Եվ երբ եկավ այդ պահը, Կուսակցության Խաղաղակային Կոմիտեի առաջ քարտուղար Գյորգի Բաքրադովիչը, գիտությունների դոկտոր, ակադեմիկոս Ղարիբջանյանը ինձ հրավիրեց խորտակցելու, թե ինչ կարծիք ես, կուսակցական աշխատանքի վերցնենք ձեզ։ Ասի, բայց ես մանկավարժ եմ։ Ասես, նոր դպրոց է բացվում Մաշտության նկարող։ Ասի, խնդրում եմ ինձ ուղարկեք իմ մասնագիտությամբ աշխատելու։ Եվ Քաղաքային Կոմիտեի առաջ քարտուղարի երաշխավորությամբ ես ստանձնեցի Մաշտոցի անուն արդեն կրող 1600 ամյակին նվիրված Հայ գրերի գյուտի դպրոցի ամենա հանրապետությունում երիտասարդ տնօրենի պաշտոնին, եւ սկսեցի հաջողությամբ աշխատել մանկավարժության այդ լավագույն գործնական բնագավառում։ Գերմանուկյան, ես արդեն այն ժամանակ ես էլ կոմերդական ակտիվ աշխատող էի եւ արդեն դպրոցին մոտ էի կանգնած, եւ անկեղծորեն ասած բոլորս հիացմունքով ու հպարտությամբ էինք տեսում, թե ինչ հետաքրքիր աշխատանք է ծավալվում ու կազմակերպվում Մաշտոցի անվան դպրոցում, որի հեղինակը, չեմ ուզում հաջողախոսել, եղել եք եւ կակ դուք։ Դուք դպրոցաշինության մեջ, հատկապես արդադպրոցական, արդադասարանական դասիրակության կազմակերպման գործառույթներում թույլ տվեք ասել, հեղաշրջում արեցիք։ Եվ ամբողջ սովետական միությունում ընդօրինակեցին ձեր փորձը, դա երազողների համասարան այդ կազմակերպված աշակերտական միության մասին է խոսքը։ Այ խնդրում եմ մի քիչ
վերիշեք։ Ես այստեղ եմ տարօրինակ մուտք ձեր թույլտվությամբ իրականացնեմ։ Դպրոցում ինձ որ վստահվեց տնօրինությունը, այն ժամանակ քաղաքային սովետի գործադիր կոմիտեի ժողովրդական կրթության բաժինը ղեկավարում էր մի աննման չտեսնված վաստակավոր մանկավարժ, Աղունիկ Թոմասը Հարությունյան։ Սա ասեց, ես քեզ վստահում եմ նաև կադրերի ընտրությունը, այսինքն ուսուցիչներին ինձ թույլատրվում էր ընտրել։ Ես ավարտել էի մանկավարժական ինստիտուտը և ինստիտուտում որպես ուսանող մեծ համբավ ունեի, կոմերտական աշխատող ևս, բայց իմ վարկով, վարկի ոչ բացական իմաստով, աշխուժությամբ, ես ինչ իմանամ, միջոցառումներով, բանով, այնպիսի վիճակ էինք ստեղծում, որ ասում էին, թե լավ, ոնց կարող են այս տղային վստահել դպրոց։ Այսինքն մանկավարժության այն տեսական կողմը ես դեռ չէի յուրացրել, և ես իմ շուրջը հավաքեցի այդ բնույթի, մանկավարժությանը այդ չափով գիտակ հրաշալի աղջիկների և տղաների։ Ես զարմանալի բան եմ ասում ձեզ, բայց որտեղից այդքան հաջողությունները։ Մենք ինչ-որ մի տեղ ոչ թե տեսությունը իմանալով կամ չիմանալով, այլ գործնականում համոզված որոշեցինք ճանաչել մարդուն, ճանաչել մեր դիմաց նստած աշակերտին, և երբ որ նրան ճանաչեցինք, ստեղծեցինք այդ երազանք փիլիսոփայական կատեգորիան և ստեղծեցինք համալսարան, յուրաքանչյուր երեխայի ասելով երազիր քո վաղվա հողամասին, և այդ երազանքը վերածիր իրականության, և դա վերածվեց այդ իրականության։ Գեր Մանուկյան, երազողների համալսարանի ստեղծումից հետո համալսարանը հետաքրքիր պարամունքներ էր անցկացնում, հիմնականում դուք շեշտադրել էիք այդ պարամունքները բանավեճերի, հանդիպումների, էքսկուրսիաների կազմակերպման, նմանատիպ միջոցառումների կազմակերպման բանով տեսանկյունով, և պատկերացրեք համալսարանի այսպես ասած ուսանողությունը, ձեր ապագա շրջանավարտները բարձր փայլուն առաջադիմությամբ ընդունվում և սովորում էին բուհերում։ Եվ հիշում եմ, մի տարի դուք կազմակերպեցիք հենց համալսարանի շրջանավարտ ուսանողների հավաք, որը առաջի անգամ էր կազմակերպում մեր լեննական քաղաքի դպրոցներում, և դրա արձագանքը շատ-շատ մեծ եղավ, և չէր անցել մի քանի օր, Մոսկվայից սկսեցին ձեր մոտ հաճախակի գալ լրագրողներ, հեռուստատեսության նկարահանող խմբեր և այլ և այլ, ես էլ արդեն կոնսոլի քաղաքումի դպրոցի գծով քարտուղար էի, և հաճախակի լինում ձեզ մոտ, նույնիսկ ամբողջ օրն էի անցկացնում ձեզ մոտ, և զարվանքով նայում ասում էի, ո՞նց եք հասցնում դուք այդ ամեն ինչը, ո՞նց եք հասցնում։ Արդեն ես նշեցի, ճանաչում էինք և աշակերտներին տալիս էինք ինքնուրույնություն։ Առաջին անգամ Հանրապետությունում, որ հետագայում վերածվեց դոկտորական ադենախոսության պաշտպանության որպես տեսական միտք, աշակերտական ինքնավարություն սկսվեց, դպրոց մուտք գործողը ոչ տնօրենի էր հանդիպում, ոչ փոխտնօրենի, ոչ դասխեգի, անգամ ոչ էլ պիոներ չոգատավարի, դպրոցը իրենց հյուրերին ուղեկցում էին աշակերտները, երազողների համալսարանի տուրիստական խմբի անդամները, և նրանք այնքան էին արդեն ինքնուրույն, որ ինքնուրույն խորանում էին գիտությունների մեջ, խորանում էին արվեստների մեջ։ Ես ձեզ զարմանալի մի բան ասեմ, դեռ ինչ տիեզերագնաց, տիեզերք բարձրացած խոշտային, ինչ ամերիկյան տիեզերագնաց լուսին գնացած, մեր բանավեճերի ագումպի պարաբուկներից մեկի թեման էր, ինչ կվերցնեիր քեզ հետ, եթե թրջեիր լուսին։ Եթե ես ձեզ դա պատմեմ, թե ով էր մասնակցում, դրան Պարխաչով, Նիկոլայ Վասիլևիչ, Սովետական Միության լուսավորության նախարարը, ապշած էր սա, թե և հարց էր տալիս, Ռուսլան Մարտիրոսյան ունեինք,
համալսարանի Լուիս Ագումպի նախագահն էր։ Սա ռուսերեն հարցրեց Ռուսլանին, Ռուսլանը բնականաբար սկսեց հայերեն, սա թե Պերևադից է մնի, ինձ է հարցնում։ Ասի Ռուսլան, հարցին պատասխանել ռուսերեն։ Եվ Ռուսլանը նրան նախարարին ներգացավ ռուսերեն, սա շուրջը ասում է, իզվինիցե Միխայել Միխայելիչ, ասի ռուսկայա շկոլա, ասի նետ, նի ռուսկայա շկոլա, ապիկնավերն է արմյանսկայա շկոլա։ Ուրեմն այդ մագաշտագիր, հիմա ես շատ ամպոպիչ ձևով այդ երազողներ համալսարանի հետ կապված, Գալինա Մագիլևսկայան ակադեմիկոս հետագայում, խորհրդային միությունում ճանաչված մանկավարժ գիտնական, գիրք գրեց Պազնանիե Պրեկրասնովը, գեղեցիկի ճանաչումը, երազողների համալսարանի մասին, և ինչպես էր վերջանում այդ գիրքը, գրում է, իս սցեն շկոլ իմենի Մաշտոցը, Վիխոձը տակ նազիվայեմը է, խարաշո պատգատովլինի լուդի, նո, սամայը կլավներին ետը, ատո, շտո իս սցեն ունիվերսիտետը մեջտատելի վիխոձիտ լուդի, ինտելիգենտնի լուդի, նրավստվենը պատգատովլինի կժիզնի ի ձեյցելնսի, կատորին դաստուպնի վսե դուխովնի ծեննսի ի վսյա կրասատա միրը։ Սո արդեն կարձիք էր, սո համասարանի արդյուկ նր աշխատանքի։ Ես էլ լավ այդ պահերը լավ հիշեցի և ոգևորվում ենք մենք ձեր այդ հաջողություններով Գերմանուկյան, սակայն ես մի բան ասեմ, դուք չեք սահմանափակում մենակ ձեր դպրոցում իրականացվող միջոցառումների կազմակերպման ու ղեկավարման, դուք մի զուգահեռաբար մեր քաղաքի համար եք լուրջ աշխատանքներ կազմակերպում, հատկապես բարձր դասարանցիների և երիտասարդության շրջանում։ Ես հիշում եմ մի օր ձեզ մոտ եկավ և տրդնջացի, որ երիտասարդ զույգերը հանդիպելու, զրուցելու հնարավորություն չունեն, որովհետև ամբողջ քաղաքում մի զբոսայգի կա, ամբողջ քաղաք այնտեղ են, և այն ժամանակ քաղաքը բոլորը իրար ճանաչում էին, բոլորը գիտեին ով տղան է, ով աղջիկն է, և այդ սիրահարված զույգերը կաշկանդված վիճակում էին, և հետագրքիր միանգամից դուք պորտկացիք, ստեղծենք երազող սիրահարների ակումբ։ Այո, միանգամայն ճիշտ ես լավ հիշում, դուք ինձանից լավ եք հիշում, բնականաբար շատ երիտասարդ լինելով, ես որոշեցի երազանքը տեղափոխել նաև կենցաղ, պարտադիր չեք միայն գիտության մասին երազել, մարդիկ երազում են նաև կենցաղի մասին, մարդիկ երազում են իրենց փոխհարաբերությունների մասին, երազում են նվիրվածության մասին և արդեն իմ այդ երազանքի մասին գաղապարը, որը անցավ ձեզ, որպես քաղաքի երիտասարդության հետագայում նաև կուսակցական երիտասարդ աշխատող, որպես դուք դա տեղափոխեցիք լրիվ կենցաղ և հետագայում շարունակեցիք, որոնք շատ հաջելի ավարտ ունեցան, շատ զույգեր միացվեցին, ամուսնացան, արդեն հիմա երեխաներով, բանով իրենք են, շատ հաճույքով հիշում իրենց այդ շրջանը, երբ իրենք եւս երազողներ էին։ Երբ եթե հիշում եք, բանավեճերի, բաների ժամանակ այդ զույգերը սիրահարված շատ ակտիվ էին, ելույթներ էին ունենում, վիճում էին, բանավիճում էին և այլն, երբ որ արդեն տեսանք, որ մեր ունեցած հնարավորությունները տեղավորելու հարցում չի բավարարում, մի օր ասի Գերմանուկյան, եկեք արդեն այս երազող սիրահարների ակումբի կորզնեությունը դատարեցնենք։ Շատ ներողություն, դուք լավ բան ինձ հիշեցրիք նորից, դուք արդեն, պարոն Մարկարյան, արդեն այլ կազմակերպությունների ևս միացրեցիք այդ նախաձեռնության միջոցառմանը, սուրճ մատուցելու, ոչ ոկելից խմիչքներ զույգի սեղաններին լինելու, թխվածքներ արդեն, և արդեն ուրիշ կազմակերպություններից էլ մարդիկ խառնվեցին այդ գործին, և իրենք էլ ծեցին ոգևորվել, իրենք էլ ծեցին, ես դրանց այդ կազմակերպություններից մեկի ղեկավարին եմ հիշում, Ռազմիկ Դարբինյան, Ռազմիկ Լևոնովիչ, հասարակական սննդի տուրիստի ղեկավարիչներ, մեծ սիրով օգնեց, մեր լավագույն ընկերներից մեկը, որ այսօր իրոք բավական լավ ծերություն է վայելում, ինչպես ես։ Բայց այն ժամանակ, եթե հիշում եք, եթե կոմիտական աշխատողը դիմում էր տնտեսական ղեկավարներին կամ այս կամ այն պաշտոնյային, մերժում չկար,
Պարմանոգյան, չէին մերժում ընդհակառակը, օգնում էին, ուղղորդում էին, նյութական, ասես աջակցություն էին ցույց տալիս, որովհետև կարողանանք մենք այդ միջոցառումները բարձր մակարդակով կազմակերպել։ Եվ մենք կարողանում ենք, ասենք, մեր երիտասարդության ակտիվ հանգիստը կազմակերպել, հայրենասիրական դաստիարակությունը կազմակերպել, հոգևոր դաստիարակությունը, բարոյական դաստիարակությունը, եւ հետո այն ժամանակ մեր դպրոցներն էին հզոր այս գործընթացները կազմակերպելու հարցում եւ ունեին հնարավորություններ, այսինքն pedagogical մոդեցում կար եւ տնորենները իրենց կոլեկտիվներով մեծ պատասխանատվություն էին կրում այս կամ այն աշակերտի, ասես, թույլ տված զանցանքի, սխալի պաստողման համար։ Մի խոսքով, եվ ահա մի օր մեր հարկարժան ընկեր Մանուկյանը թողեց դպրոցը եւ անցավ դասախոսական աշխատանքի։ Ինչպես ստացվեց։ Դա ստացվեց նախ կուսակցական ղեկավար կազմակերպության միջնորդությամբ, ինչ առիթով։ Մանկավարժական ինստիտուտում մեր Նալբանդյանի անունը կրող այն ժամանակ ընդամենը մանկավարժական գիտությունների մեկ թեկնածու կար, Սարգիս Խաչատրյան, իր էլ արդեն 80 տարեկան էր, արդեն ծեր էր, մի փոքր վատառողջ եւ այլն։ Քաղաքի ղեկավարությունը ասեցին Ընկեր Մանուկյան, հանրապետությունում դպրոցի տնօրեն, գիտությունների թեկնածու դոցենտ, քանի հոգի են, ասի առաջին ես եմ, բայց ասեց մանկավարժական ինստիտուտին դա շատ է պետք, առաջին մենք չունենք, մենք ձեզ խնդրում ենք, եթե հնարավոր է, որ դուք տեղափոխվեք դասախոսական աշխատանքի։ Ես այդ առիթն օգտագործեցի այն իմաստով, որ ասի մանկավարժական փորձը ես տանեմ գիտություն, բու, եւ այն ամբողջ ինչ որ ես կարողացել էի դնել մանկավարժական պրակտիկայի մեջ, տեղափոխեցի դասախոսական աշխատանքի միջոցով դեպի մանկավարժական տեսություն։ Եվ այդտեղ ևս հրաշալի, հաջող եւ լավագույն ձեւով ստացվեց մեր աշխատանքը իմ ուսանողների հետ, որոնք դարձան ապագա մանկավարժներ, ապագա երազողներ։ Գիտեք ինչ, Գերմանուկյան, հարցը կանում է դեպալին, որ դուք նույնիսկ դասախոսական աշխատանքի անցնելուց հետո էլ անընդհատ դուք համագործակցում եք Կոմերցիոն քաղաքային կոմիտեի հետ։ Ես հիշում եմ ուսանողական, հանրապետական, ուսանողական առաջին հավաքի պատգամավորներից մեկը նաև դուք եք։ Այո։ Միասին ենք եղել։ Եվ դուք ինչպիսի, այսպես նվիրվածությամբ ուղղորդում եք մեր պատվիրակության մեջ ընկրկված ուսանողներին պահվածքի, քաղաքի պատիվը բարձր պահելու, ելույթ ունեցողներին ուղղորդելու, նույնիսկ գերոգան ժամերին, ազատ ժամերը ինչպես անցկացնելու եւ այլն։ Եվ մինչեւ որս էլ ես նկատում եմ ձեր մոտ այդ այսպես կայդառությունը, ժրաջանությունը, այսպես անտրդունչ գործին կպնելը, սա ինչ է։ Ես դա մեր անգաղ հանրապետության, անգաղ հերուստա ալիքից չեմ զլանում ներկայացնել որպես քաղաքապարախոսություն։ Մի փոքր առաջ դուք պետության պատվերի հետ կապված հարց ներկայացրիք, դա նրանից էր, որ այդ ժամանակ այդ գաղափարախոսությունը դպրոցին իջեցնում էր pedagogical սոցիալական պատվեր։ Մենք գիտեինք, թե մեր ձերքի տակ աշակերտը, մեր ձերքի տակ ուսանողը վաղը ինչ է լինելու։ Այսօր մենք դա չգիտենք։ Իսկ գիտեք ինչու չգիտենք, որովհետև հադուկ մեկ գաղափարախոսություն չկա հանրապետությունում։ Կա այնքան գաղափարախոսություն, որքան կուսակցություններ, որքան շարժումներ, որքան հասարակական, չգիտեմ ինչ ուղղ, իսկ դպրոցին սոցիալական pedagogical պատվեր հասկացությունը գոյություն չունի։ Գոյություն չունի։ Նախկինում դպրոցը չէր խրախուսվում նրանով, թե քանի շրջանավարտ են թագել բույի դուռը, այլ քանիցն են դուրս եկել որպես հասարակություն լիիրավանդապ, քաղաքացի, մարդ, աշխատող մարդ։ Իսկ այսօր դա կարևոր չի, որ դպրոցից քանի հոգի բու են ընդունվում եւ ինչ տոկոսով,
այդ դպրոցի վարկանիշը դրանով է չափվում, երբ որ հենց այդ բու ընդունված ուսանողը կարող է դաստիարակված չլինի։ Ես լրացնեմ, կներեք, ժամանակի վերումով գուցե շատ եմ, Երևանում երբ ինձ հրավիրեցին թիվ 158 դպրոցի տնօրեն, Լենյան այն ժամանակով այս Շենգավիթ Չարբախ թաղամասում, ես ստանձնեցի այդ դպրոցի տնօրենությունը, և այնտեղ այդ ոգով իմ աշխատանքի արդյունքը գիտեք ինչ եղավ, այսօր այդ դպրոցը ում անունով է կոչվում, և ում Կիսանդրին է դպրոցի առաջ, Հայաստանի ազգային հերոս Մովսես Գյորգեսյանի, որը եղավ իմ աշակերտը, նա այնտեղ Փարոս դպրոցական ակադեմիան, որ երազողների համալսարանի շարունակությունն էր, նրա ակտիվ անդամներից էր, և նա էր, որ առաջինը 89 թվին ազատության հրապարակում ծածանեց Եռագույնը, այս սա էր ամբողջ այդ ամեն ինչի արդյունքը և հետևանքը։ Հետագայում դուք Երևանում նորից մի շատ լավ դպրոց ստեղծելուց հետո նորից անցաք դասախոսական աշխատանքի և մինչև օրս շարունակ աշխատանք։ Այդ ընթացքում դուք հասցրեցիք դոկտորական թեզ պաշտպանել, գիտական աշխատություններ գրել, գրքեր հրատարակել, այս մասին մի քիչ կարելի է։ Ուրեմն Երևանում արդեն 158 դպրոցից բուհ գնալուց հետո, արդեն ծերազածի նման, իմ մանկավարժական գործնական աշխատանքի արդյունքը դարձավ գիտական ադենախոսություն, և ես ստացա մանկավարժականի դոկտորի գիտական աշխատանքը, այդ պրոֆեսորի աշխատանքը, հետո հիմնեցի Հայաստանի Հանրապետության մանկավարժական հոգեբանական գիտությունների ազգային ակադեմիան, դարձա այդ ակադեմիայի նախագահը։ Այսօր ես մոտավորապես 23 գրքերի մենագրությունների հեղինակ եմ, մոտ 260-ից ավել գիտական հոդվածների հեղինակ, և իմ ուսանողությունը այսօր բոլորն առանց բացառության հաջույքով ունգնդրում են մանկավարժության տեսության այն բոլոր հարցերը, որը ես ներկայացնում եմ իրենց, և վերջերս այդ ամենի ամպոպում որպես իմ դուստրը, որը սովորեց մանկավարժական համալսարանում, ավարտեց, այսօր արդեն բարձր գիտական մակարդակով մեծ Բրիտանիայի Միացյալ Թագավորության Օքսֆորդի համալսարանի փիլիսոփայության դոկտոր, Եվրոպայի ասոցացված պրոֆեսոր, ներկայացրեց իր վերջի տարիների աշխատանքի արդյունքը, արդեն 13-րդ մենագրությունը Արմենուհի Մանուկյանը, որը կոչվում է Բարության և Երազանքի դպրոց, սա ամբողջ Մաշտոցի դպրոցի և դպրոցի ուսուցչության, աշակերտության և իմ առած աշխատանքի պատմությունն է։ Մի խոսքով այն ամենը, ինչ ես 56 տարի, որպես մանկավարժ, չեմ զգացելու իմացել, ինձ ներկայացրեց Արմենուհի Մանուկյանը, և ոչ միայն ես իմացա, այլև հանրությունն իմացել, որ ինչ-որ մի բան ես երևի, որ լինելով Գյումրի քաղաքի ծնունդ և այս քաղաքի քաղաքացի, կարողացել եմ ներկայացնել։ Ես հաջույքով այս ներկայացնում եմ ձեզ։ Շնորհակալություն։ Որտե՞ս շնորհակալություն։ Ձեզ իմ երախտագիտությունն ու շնորհակալությունը, իմ աշխատանքի այն բուրըն տարիներին ձեր պարոն Մարկարյան իմ կողքին գտնվելու և կրծեր ընկերոջ իրավունքով ինձ հովանավորելու համար։ Գերմանուկյան, ես և ինձ նման շրջադերը ձեզանից բավականին բան են սովորել, Կիպրեցին ասում է շենք ու շնորք, մենք ձեր փորձից, փորձը տեսնելով, ձեր կատարած աշխատանքը տեսնելով ընտորինակել ենք, ինչ որ միտեղ նաև այսպես նմանվել ենք ձեզ, և դա մեզ համար պատիվ է եղել։ Այդ դուք ամբողջ ձեր գիտակցական կյանքում աշխատել եք երիտասարդության հետ, այսօր եք աշխատում դուք երիտասարդության հետ, դուք դասիրագող եք եղել միշտ, դուք ունեք մի որդի, մի աղջիկ, երկուսն էլ դասիրագված են, այ ինչ կասեք ձեր երեխաների համար, Արմենու համար ասեցիք, այո, քիչ ասեցիք,
ներգացրեք, ընտրում եմ։ Արմենուհին կրկնում եմ, ուրեմն մեր մոտ ավարտեց պատմության և իրավունքի ֆակուլտետ, այդ ֆակուլտետից հետո եղավ ասպիրանտ, ավարտեց ասպիրանտուրան, պաշտպանեց թեկնածուական թեզ 95 թվականին, 26 տարեկան հասակում, և հետո սկսեց պրպտել, և այդ իր ընտանը 40-ամյա տարիքում, այսօր ունի, սա արդեն 11-րդ գիրկն է, այդ տարիքում այդքան գիրք ունենալ և լինել եվրոպական մակարդակի պրոֆեսոր, փիլիսոփայության դոկտոր, այսօր մեր պետական համալսարանում լրացուցիչ, գործնական հոգեբան, մագիստրոս եւ այլն։ Միևնույն ժամանակ ղեկավարում է Շիրակ։ Միևնույն ժամանակ ղեկավարում է Շիրակ հայրենակցական միավորման կանանց խորհուրդը, որը արդեն հասարակական գործունեությունից ներկայացնում է։ Ես ընդամենը մի նախադասությամբ ասեմ, ես կարող եմ հանգիստ ճանապարհվել դեպի, ես չգիտեմ, հետագայում ճակատագիրը ուր կուղեկցի, և իմ աղջիկն արդեն կլինի շատ ու շատ ավելին այն գործերի շարունակողը և նորի հիմնադրումը, ինչ կատարվել է իր հայրը և ինչ կատարում է այսօր ինքը։ Գերմանուկյան, նա բան է, երբ հայրը իր երեխայի համար այսպեսի ոգևորությամբ է արդահայտվում, բայց միևնույն ժամանակ ձեր զավակնել ձեր նկատմամբ է շատ ու շատ իր, գնահատում է ձեր անձը, ավասիկ գիրկը, և ես պետք է ձեր թույլտվությունը հայեցելով ասեմ, որ վերջերս լրացավ ձեր հոբելյանական տարելիցը, և ձեր աղջկան նախաձեռնությամբ բարձր շուկով նշվեց գիտնական գյումրեցի Միշա Մանուկյանի 80-ամյակը, դուլ տվեք մենք էլ շնորհավոր ենք ձեզ, ցանկանանք երկար տարիների կյանք, առողջություն, և մենք համոզված ենք, որ ինչքան ձեզ նման մարդիկ երկար ապրեն, իրենք իրենց թողած ձեզ ամագով մեր երիտասարդությանը, մեր ժողովրդին միայն ու միայն դրական իմպուլս կհաղորդեն։ Այ Ինգեր Մանուկյան, ցավոք սրտի մեր ժամանակը արդեն մոտենում է ավարտին, ես մի երկու այսպես արագ պատասխան պահանջող հարցեր տամ, հա՞, դուք մեր Գյումրեցուց ինչ կցանկանայիք։ Ես Գյումրին կցանկանայի բարոյական, հոգեբանական իմաստով հին Գյումրին։ Ես իհարկե նաև ուրախ եմ, որ երկրաշարժը շատ մեծ ավերադություններ ենթարկելով չկոտրեց Գյումրեցու ողնաշարը, այն ամենով Գյումրեցին ապրեց։ Ես չեմ կարող չհիշել մի բան, որ երկրաշարժի օրերին Գյումրի թատերական կյանքը չմարեց։ Սա հրաշք է, սա Գյումրեցին կարող էր միայն անել, Գյումրեցի արվեստագետը կարող էր անել, Գյումրեցու զավակն ու թորը կարող էին անել։ Ես ցանկանում եմ, որ իսկապես Գյումրին հետագայում այնքան անվանի գյումրեցիներ տա մեր այս երիտասարդ սերնդի միջից, որ հներ իրենց լավ զգան, որ իրենց գործի շարունակողները կան, թող կեցե Գյումրին, կեցեն գյումրեցիները։ Շնորհակալ եմ նման մաղթանքների համար, այդ խոսքերը ձեզ համար միշտ յուրահատուկ են եղել, որովհետև դուք միշտ սիրել եք Գյումրին, միշտ սիրել եք գյումրեցոնց։ Ցավոք մեր ժամանակը սպառվեց, հարգելի հեռուստադիտողներ, մեր հյուրներ, վաստակավոր մանկավար, դոկտոր պրոֆեսոր, մեր համակարգացի Միշա Մանուկյանը, շնորհակալություն հրավերքը ընդունելու համար, ստեղծում ձեզ։